կեց է հայկական սփյուռքը, կեց է Լիբանանը հայությունը, կեց է Հայաստանի եւ Արցախի հանրապետությունը, կեց է հայ ժողովուրդը։ Մի փունջ երախտագիտության խոսք հերոսական ժողովրդին, Լիբանանահայությանը տասնյակ տարիներ պայքարելու ու անկախ Հայաստանի մի մասնիկը լինելու համար։ Բեյրութի բուրջ համուտ հայաբնակ թաղամասում բեյրութցիները նշում են Հայաստանի 28-ամյա անկախության տոնը։ Հայ հեղափոխական դաշնակցության Հայաստանի գերագույն մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը միջոցառման ամենահուզված, բայց երջանիկ հյուրն էր։ Ես շատ ուրախ եմ եւ հուզված Հայաստանի Հանրապետության անկախության տոնը Լիբանանի մայրաքաղաքում նշելու կապակցությամբ։ Մեծ պատիվ է ներկա գտնվել այս անկախության տոնին։ Բուրջամուդի հսկայական դաշտը հավաքել էր հազարավոր լիբանանահայերի, տարբեր տարիքի ու սեռի, բայց մի գաղափարի շուրջ համախմբված։ Նրանք բոլորը ազատ ու անկախ Հայաստանի տերերն են։ Լիբանանահայությունը անցնող 30 տարիների ընթացքում հետևողական ինքնուրույն մասնակցություն է ունեցել Հայաստանի Հանրապետության զարգացման գործում։ Լիբանանի հայ համայնքը նաև սրբորեն պահել, պահպանել է հայ ավանդական արժեքները, հայ եկեղեցին, հայոց լեզուն և մշակույթը։ Սաղաթելյանը տնից հեռու, բայց տան հոգսով ապրող հայությանը պատմեց Հայաստանի այսօրվա դժվարությունների մասին, հիշեցրեց դրանք հաղթահարելու համար միասնություն ու հավատ է պետք։ Մեր երկրում կան սպառնացող վտանգներ, կան մեր ժողովրդին պառակտելու և մասնատելու փորձեր։ Միաժամանակ հայտարարում եմ, որ մենք իբրև դաշնակցություն այդ պառակտումը թույլ չենք տալու։ Մենք թույլ չենք տալու հայ ժողովրդի պառակտումը։ Մենք լինելու ենք միասնական։ Չկան հին եւ նոր Հայաստաններ, չկա Ղարաբաղցի, Հայաստանցի, Իջևանցի, Գյումրեցի, Լիբանանցի, կա մեկ ժողովուրդ, մեկ հայրենիք, մեկ հիմնական նպատակ՝ ազատ, անկախ, միացյալ Հայաստան։ Ոգևորությունը գագաթնակետին հասավ հայրենասիրական շուրջպարի ժամանակ։ Լիբանանահայերը ուսուսի տվեցին ամբողջ դաշտի երկայնքով։ Լիլիթ Խալաթյան, Հայլուր։